Իսրայելի ազգային անվտանգության ծառայությունը զգուշացնում է, ասելան, մարտ է ուղարկել Ալիևի գնքի համար, Բաքվում ահաբեկչություն է պատրաստվում։ Բաքվի մետրոյի Մահաբեկչություն Հերյաների վրա զգուշացնում է Իսրայելի ազգային անվտանգության ծառայությունը։ Իսրայելի ազգային անվտանգության ծառայության տվյալներով Բաքվում գտնվող ահաբեկչական խմբավորումները մտադիր են Ադրբեջանում ահաբեկչական գործողություններ իրականացնել։ Վտանգը մեծ է, որ դրանք կարող են իրականացվել հերียական օբյեկտների վրա։ Իսրայելի հատուկ ծառայություններն իր քաղաքացիներին եւ հերียական մարմիններին նախազգուշացրել են Ադրբեջանում հնարավոր ահաբեկչությունների վտանգի մասին։ Հերียական պետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկություններ է ստացել, ըստ որոնց Բաքվում գտնվող ահաբեկչական խմբավորումները մտադիր են Ադրբեջանում ահաբեկչական գործողություններ իրականացնել։ Վտանգը մեծ է, որ դրանք կարող են իրականացվել իսրայելական օբյեկտների վրա։ Իսրայելիաց գանան ավտանգության խորհուրդը հաշվի առնելով ստացված տեղեկությունները իր քաղաքացիներին նախազգուշացրել է ադրբեջանի մեկնելու վտանգավորության մասին։ Ընդ որում հայտարարության մեջ նշվում է, որ ԱՀԲԿ-ի քաղաքացիությունների կազմակերպման մեջ հավանական է որ խառնված են հայերը, մասնավորապես նշվում է ասալա խմբավորման մասին, որը ստեղծվել է Ամերիկայով դեռևս 20-րդ դարի առաջին կեսին։ Տեղեկություններ կան այն մասին, որ հայկական խմբավորումը ծրագրել է Ալիևի հաշվեհարդարը, աղբյուրը shesht.am։ Ադրբեջանի գործողություններին Հայաստանը պետք է կոչտ արձագանքի, եթե հնարավորություն կա նաև ուժի կիրառման ձևով։ Իրանագետ Կապան Գորից Միջպետական ճանապարհին ադրբեջանական ոստիկանության կողմից անցագետ տեղադրելու Իրանական պետհամարանիչներով բեռնատարները ստուգելու, ինչպես նաև գումար գանձելու գործընթացը լրջագույն ահազանգ է, որի խնդրով պետք է զբաղվի հատկապես հայաստանի հանրապետությունը, ասաց massinews.am-ի հետ զրույցում ասած Իրանագետ Վարդան Voskanianը։ Նշակվոր Գորիս Կապան միջպետական ճանապարհի вороտան բնակավայրի մոտ Ադրբեջանի ոստիկանության կողմից իրականացվում է Իրանական պետհամարանիչներով բեռնատարների varortne եւ բերի փաստաթղթերի ստուգում հայտնի է որ արդյունքում varortneից նաեւ գումար են գանձում ԱԱԾ մամուլի կենտրոնի հաղորդում ծառայության ասամանապա զորքերը եւ Ռուսաստանի ԱԴԾ ասամանապա ծառայության զինծառայողները համատեղ աշխատանքն են իրականացնում առաջացած իրավիճակը կարգավորելու ուղղությամբ ըստ Իրանագետի Հայաստանի Հանրապետության բարեկանին կողմ վերաբերմունք պետք է դ ուժի կիրառման ապա կարծում եմ ուժը պետք է կիրառվի եթե կա հնարավորություն բայց սրա համար նաև պետք է զուգահեռաբար տարվի նաև շատ լայնացավալ դիվանագիտական աշխատանք Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ նաեւ միջազգային այլ խաղացողների հետ այսինքն մենք պետք է ստանանք միջազգային դրական ֆոն դրանից հետո գնանք կործ կործողությունների Մոսկվան նշած որ Իրանական կողմից էլ արդեն արձագանքներ կան Իրանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակն է անդրադարձել խնդրին Իրանական կողմը որոշակի անհգստություն ունի այս խնդրի վերաբերյալ Չնայած դիվանագիտական ձևակերպումներին կարելի է ըմբռնել որ իրանցիներն են անտարբեր չեն այս խնդրի վերաբերյալ Իրանագետի կարծիքով լայն համարարություն է ստեղծվել նաև համատեղելու Հայաստանի Իրանի եւ Ռուսաստանի ջանքերը այդ խնդիրը լուծելու համար քանցի լուծումը պետք է լինի կտրական ձևով ադրբեջանական բաշի-բոզուկները պետք է հաշվանան որ գորիս կապան ճանապարհին իրենց ամբողջ գործունեությունը ուղակի լկտիություն է եւ պետք է դադարեցվի նման մոտեցումը հայաստանի հանրապետության ինքնիշխանության հանդեպ Հարցին իր քարտիկով ինչու է Ադրբեջանն այսպեսի քայլերը գնում Վարդան Ոսկանյանն ասաց որ այստեղ մի քանի գործոն կա այս ամբողջ գործընթացն գործ ընդնանում է Բաքվի Բրնապետի ուղակի հրահանգով անհրաժեշտ է որպեսի բարբերաբար ճնշման տակ գտնվի հայաստանի հանրապետությունը գործոններից մեկը հհ-ի վրա ճնշում գործադրելն է այդ ճնշումն էլ ակնհայտորեն միտված է իրանց եզրաբանությամբ այսպես կոչված Զանգեզուրի միջածքի հիմնախնդրի լուսմանը որը կենսական նշանակություն ունի ոչ միայն Ադրբեջանի այլ նաև միգուցե նա իրանական բեռնատարները որոշ ժամանակ առաջ նաև խնդիր ունեն ադրբեջանի տարածք հạtնալու առումով ստեղծվել են արհեստական բնույթի խոչընդոտներ հիմա փորձի արվում իրանական կողմին ցույց տալ թե իբր ադրբեջանը տեր ու տնորեն է հայաստանի հանրապետության տարածքում մասնավորապես Գորիս-Կապան ավտոճանապարհին հաշվի առնելով այն կենսական նշանակությունը որն ունի հայկական ուղղությունը իրանական տրանսպորտային յելքերն ապահովելու առումով նաև Իրանի աշխարհակայական շահերի առումով փորձը կատարվում այս ուղղուն Բաքվի դรามաբանությամբ դարձնել վ լրջորեն անկանալուց։ Ոսկանյանն ասաց, որ Ադրբեջանի գործունեությունը տնտեսական որոշակի ռիսկեր է բարունակում, բայց առաշնահերթ կարևորությունն ունի անվտանգային խնդիրը։ Մենք պետք է հստակորեն հասկանանք, որքանի դեռ չի լուծվել անվտանգային խնդիրը, ապա մենք ունենալու են կորուստներ թե տնտեսության ոլորտում, թե մեր հասարակությանը հասցնող են հոգեբանական հարվածներ։ Դա նաև հոգեբանական հարված է, եւ այժմ արդեն այդ ճանապարով երթեվելու ժամանակ, որևէ մեկը չի կարող երաշխիք տալ, որ նույն այդ բաշի- Աստիրանագետի որովը երաշխիք չկա որ Հայաստանն այս դեպքում նույնպես զիջման չի գնա, եթե հաշվի առնենք մի հանգամանք, որ օրինակ մենք դուրս ենք գալիս հայկական տարածքներից, այո, այդ տարածքները հայկական են անկախ նրանից թե ինչ որ ժամանակ գտնվել են ադրբեջանական վերահսկողության տակ։ Մենք պետք է ակնկալենք շատ հստակ եւ թափանցիկ բացատրությունների իշխանության կողմից, նաեւ մեր հասարակության, որովհետեւսի նաեւ ավելորդ անհանգստությունների տեղի չտանք եւ տանք ճշտալցական քաշնամական կողմին։ Կապանի ցաննդատանը նորացիների 95% -ը մահանուել՝ բուշկուիրերից մեկն ադրբեջանցի էր՝ Իգոր Ավակյան։ Իրավաբան Իգոր Ավակյանը Facebook-յան իր աժում գրել է. Կապանում մի պատմություն լսեցի շատ հավաստի աղբյուրից. 1978-ից 1979 թվականներին Կապանի ցաննդատարը ծնված երեխաների գրեթե 95%-ը մահանում էին աղիքային հիվանդությամբ. այն ժամանակվա Սանեպիտկայանը գալիս էր ցուգումներ անցկացնում, հետակննություն անցկացնում, բայց այդպես էլ պատճառը չայտնում. 7-8 ամիս ոչ մի ձևով չեն կարողանում հայտնաբերել պատճառը։ Արդեն 1979 թվականի մայիսին աշխատող մանկաբարձներից մեկը հետևում է բաժանմունքում աշխատող Միխույդի, որը ազգությամբ ադրբեջանցի էր։ Հերթական ծննդի ընթնումից հետո տեսնում է, թե ինչպես է սա անմիջապես ծնվելուց հետո Նորացնի գլուխը մեխանի րոպե պահում Սառը ջրի տակ, այդ պահին աղմուկ է բարձրացվում եւ այս ադրբեջանուհին խոստովանում է մեղքը։ Դրան վերում են Գորիսի ոստիկանություն։ Գորիսեցի ճահելները հավաքվում գալիս են, որ սատկացնեն, բայց ոստիկանությունը դրան տեղափոխում է Գորիսի Ադրբեջանի կառավարության ջանքերով մանկաստանը տեղափոխվում է հայերենիկ, որտեղ էլ ռեկավարությունը հերոսի կոչում է տալիս՝ տուն ու մեծ բարքի վածrunներ, ազգանպաստ, горծունեության համար, հետգրություն, ճշնամուհիդ հետ համագործակցություն, քարոզող, բարեկամություն ակնկալող հարգելի հայեր, գնացեք եւ ընկերացեք Ձեր դարավոր ճշնամուհիդ, բայց որ նման մի օր էլ ձեր դռանը չօքի, չզարմանաք, չո դա ձեր ընտրությունն է։ Գեգամ Մանուկյան, համացեք պարոն Մանուկյան։ Սիրելի հայրենակիցներ, հաշվի առնելով որ այսօր հայ առակելական եկեղեցու 4 տաղավար տներից վերջինի հաջորդ տունը Մերելոց է, է եւ հաշվի առնելով որ այս տարվա դեպքում շատ ավելի մեծ խորություններ, բայց կառավարությունը այդպես էլ ոչ աշխատանքային ուղի չեր ճակեց եւ մեր բազմաթիվ հայրենակիցներ ովքեր աշխատում են այլ դժվարություն կունենան IT գնալ շիրիմներին աշեն ողորմի բոլոր նահատակներին, ողորմի բոլոր անձավորը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա nist-ի օրակարգը քննարկելու ժամանակ շատ ավելի խոսվեց Յունիկում տեղի ունեցած դեպքերի հետ կապված։ Եվ դա հասկանալի էր, դա հասկանալի էր, որովհետև դա, դա դարձել է այլևս Հայաստանի Հանրապետության համար սովորական։ Եվ թերևս ցեփ խորհրդանշականություն կա դրա մեջ, որ Հայաստանի անկախության հռչակվելի հռչակվելից 30 տարի անց, երբ որ հոբելյան պետք է նշվեր, Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը շարունակում է ծկտվել։ Շարունակում է ծկտվել առանց որևէ դեմոկրատիան, իշխանությունների կողմից առանց որևէ կտրուկ գործողությունների։ Եվ երեք այնիշոր տեղի ունեցած քյունիկում Դրան նախորդ դեպքերը այնիշոր տեղից ունեցան Սյունիքում։ Ունեն մեկ պատճառ։ Չկար որևէ միջազգային փաստաթուղթ, որի հիման վրա ադրբեջանական միավորները զորա միավոր լինի հօտեկանական, կարող են հայտնել այդ հատվածում։ Պարզապես այդ հատվածը գաղտագողի տրվել է ադրբեջանցիներին։ Երկրորդ դրվագը Այլևս գրել են Հայաստանի իշխանության բարձրագույն ներկայացները Փաշինյանի գլխավորությամբ օգտագործել ադրբեջանական տերմիններ։ Իսկ ԱԱՀ-ն, որ դեկտեմբերի 25-ի 2020-ի Ղորիսի հատվածը օգտագործում էր Լոգ Դավիթբեկ Որոտան հատված հիմա արդեն ադրբեջանական տեղանունով է սկսել խոսել։